Մեծ Այրումի միջնակարգ դպրոցն այս ուսումնական տարին սկսել է 108 աշակերտով, առաջին դասարան են ընդունել 9 երեխայի, իսկ դպրոցի աշակերտների թվով ամենամեծ դասարանում սովորողների թիվը 13 է, այնպես որ համավարակով պայմանավորված սահմանափակումների պայմաններում կիսվող դասարաններ այստեղ չկան, բոլոր աշակերտները շաբաթվա 6 օրերին դպրոց են հաճախելու։ Ավելի հեշտ ձևով ենք մենք կազմակերպում եւ ստացվում է, որ մենք բոլոր 6 օրերին հաճախելու ենք դպրոց։ Մեր դասապրոցեսը կլինի նորմալ, ասենք 45 րոպեանոց դասերով, ամեն օր երեխաները կհաճախեն։ Նոր ուսումնական տարին դպրոցում սկսել են վերանորոգված տանիքի տակ բոլոր 3 մասնաշենքերի տանիքները հիմնանորոգվել են, մնում է լուծել ներքին հարդարման խնդիրը, դպրոցը նաև մշտական ջրով է ապահովել։ Գյուղում արկա է արդեն խմելու ջուրը, քարակի ջուրը խոսում, և դպրոցին էլ է տրամադրվել ծորակ, մենք արդեն միացրել ենք և բոլոր տեղերում արդեն ունենք։ Ուղղակի մի փոքրիկ խնդիրներ ունենք, դերտակարներում մենք լցնում զուգարանների ջուրը, սանհանգույցների ջուրը, բայց նաև այդ հարցն էլ առաջկա օրերում կլուծվի։ Հակահամաճարակային իրավիճակով պայմանավորված ուսումնական գործընթացը կազմակերպելիս խնդիրներ են առաջանում ֆիզկուլտուրա և նախնական զինվորական պատրաստվածություն առարկաների մասով, օրինակ, դասաժամերը ստիպված են անցկացնել դասասենյակում նստած։ Եթե դրսում չի թույլատրվում, ինչ անեն երեխաները դասասենյակի ներսում։ Ֆիզիկական ակտիվություն ցանկալի է, ուզում ենք այդ ձևով վարենք, բայց պայմանները այս պարագայում թույլ չեն տալիս։ Երեխաների դժգոհությունն է մեծ, բնական է, տենց էլ պետք է լինի։ Երեխաներն էլ ձանձրանում են, մի կողմից նրանց ֆիզիկական ակտիվությունն է նվազում, մյուս կողմից էլ բավականին դժվար է 45 րոպե դիմակով դասանելը։ Անդադ նստած լինելը, դիմակի կրումը, չխաղալը, դիմակներն են շատ անհարմար։ Չնայած անհարմարություններին դպրոցում փորձում են առավելագույնս պահպանել հակահամաճարակային կանոնները։